Լևոն Քոչարյանը լովիկս է սիրուն մուսկուլներով ընդգծված դոշերով տղեն Քոչան տես մյա տղա ունի Վեկոլ էլա հաղորդում ատարած է հայտարարություն խնդրում են բոլորին ձեր բակերում փողոցներում ստեղծեք դիմադրության օջախներ բայց ամենահետաքրքիրը նաեա որ Լևոն Քոչարյանի Հայտարարությունը, որը գնացել է Telegram կանալով, իա, որը ունի ընդամենը 6600 հոգի մարդ, այդ հայտարարության մասին Վեկալը տեղադրում է հայկական ժամանակ թերթը։ Նիկոլ Փաշինյանի թերթը հայտաբանը տարածում է Ռոբիկի տղու հայտարարությունը հղում է անելով Telegram կանալով։ Ես ուզում հասկանամ Իսկ չէ դիմություն ու դիմություն է, երբ որ Ռոբիկի Վարդան Ղուկասյանը որ ծանա, որ ծանա, որ ծանա, չեք ասեմ, որ այս ֆակտը վեկալա, բայց ֆակտը վեկալացած դուք, բայց Լևոն Քոչարյանի հայտարարությունը ասում է դիմադրության օջախն է։ Նիկոլի թերթը տպմո ասում է խտրեմ 6600 հոկանոց Telegram կանալ, մերը որ մոտենում է 50-ին, 50,000-ին։ Եվս աբսուրդ, եւ ուզում եմ հարցնամ Լևոնին, Լևոն, աղբերը դու ո՞ւ Այդ սեթո խիչի հլլմ դիմադրության այդ տղա։ Բայց սեթո լթոյակ ընգայդ, իա բնակության վայրում, հլլի, չի գիտեմ ինչա, ազնազանդություն և ալան, ու դեզ էտենց, էտենց ման միտիկ դել, աղբերը դու լավ։ Մարդի մեկ, որ է լավ, մարդի մեկին, էտենց էտուն ժողովուրդը, տես դիմադրություն էր անլան, չէ ժողովուրդ մարդի մեկով, ինչ արեց հերդ, մոր մեշ, տասոքի, կուկուլալա բիզիմ դիր, գնաց, չշտա քրիստիկ վերևնել, Ասում է, հա, 10 հոգի։ Ո՞նց հասկանանք։ Լովիկ։ Կամ ես ուզում եմ մի հատ բան հասկանամ, երբ որ դուք ժողովրդի հետ եք, երբ որ դուք ժողովրդի համար եք, այտենց էլ քայլը մեկ, բայց շատ ներողություն, թիկնապաներով խի քայլը ժողովրդի մեջ։ Հլո չեք ասած թիկնապաներով եք, բա որ կա՞ ինչ կլինի։ Հեսա կանադարակ է թեմային։